Երեք նամակ Բելայից հեռուստասերիալում վերջապես մի լավ բան է տեղի ունենում։ Ճիշտ է, Ագնեսը անընդհատ խանգարում էր դրան, բայց Կլորը այնուամենայնիվ հասնում է իր ուզածին և Ագնեսին սիրո խոստովանություն է անում։ Ու որքան էլ Ագնեսը խուսափում էր այս խոսակցությունից, հիմա նա այլևս փախչելու տեղ չունի։ Իսկ հիմա անցում կատարենք շատ ավելի բարդ և ծանր թեմաների։ Նշանը ու Բելան կարծես նախապես պայմանավորված լինեն, ամեն գնով պաշտպանում են Գոշին։ Դեռ Բելան ասաց, որ Գոշը ընդունակ չէ նշանին վնասելու և նման ստորությունների, ինչը գեներալին շոկի ենթարկեց։ Իսկ հիմա, երբ Ռիպան փորձում է նշանին բացատրել, որ Բելայի ու Արթուրի բաժանման պատճառը միայն Գոշն է, նշանը կտրականապես հրաժարվում է հավատալ այդ մտքին և ասում է, որ հնարավոր չէ, քանի որ Գոշը իրեն օգնություն է ցուցաբերել։ Սակայն Ռիպան չի հանձնվում, նա այնուամենայնիվ հասկացնում է նշանին, որ Գոշը տականք է։ Բացի այդ, դրանից առաջ նշանին նույն բանն էր բացատրում նաև Ասքոն, ով շատ անկեղծ ցանկանում էր օգնել նշանին։ Նա բացատրում էր, որ Գոշը մի շահ ունի այս պատմությունից, եթե օգնել է նշանին, իսկ նշանը պնդում է, որ Գոշը անշահախնդիր է անում այս ամենը։ Քիչ անց Արտոն Գոշին կանչում է իր աշխատավայր և ասում է, որ շատ վատ լուրեր է իմացել նրա մասին։ Իսկ երբ Գոշը փորձում է ճշտել, թե ինչ, նա պատասխանում է, որ Գոշի դեմ ներքին հետաքննություն է սկսվել ոստիկանությունում, և հիմա քննիչները փորձում են պարզել, թե ինչ մութ գործերի մեջ է խառնված Գոշը։ Սա շատ տհաճ անակնկալ է լինում հոգեկան Գոշի համար, քանի որ նա հասկանում է, որ գեներալը խոսքից անցել է գործի և այլևս կանգ չի առնի։ Հիմա նա գիտակցում է, որ Բելայի վրա ճնշումը պետք է մեծացնել, քանի որ միայն այդ ձևով հնարավոր կլինի խուսափել մոտալուտ պատրից ու կալանքից։ Ըստ ամենայնի, նրա հաջորդ քայլը լինելու է այն, որ Բելային ստիպելու է բոլորին հայտարարել, որ ինքը Գոշից է հղի և պատրաստվում է ամուսնանալ նրա հետ։ Սակայն Գոշին թվում է, թե շուրջ բոլորը Բելայի նման հիմար են և միայն ինքն է խելացի ու միայն իր մոտ է ստացվում լավ պլաններ մշակել և իրագործել, սակայն դա այդքան էլ այդպես չէ։ Քիչ անց էլ մեքենայում վատանում է Բելայի ինքնազգացողությունը և Արթուրի մայրը որոշում է նրան տեղափոխել հիվանդանոց։ Հարգելի հետևորդներ, արդյոք Բելան կհամաձայնի գնալ հիվանդանոց և արդյոք կպարզվի, որ նա հղի է։ Նկարանում են հավատացին ու մի հատ լավ բան ենք որոշել անում, մի հատ Լիով ջան ձեր հետ հավատացին։ Բան ու Վանիցյան, ինչ լավ գործի եք։ Եկա։ Եմ գնում եմ, մեկ էլ տեսնում եմ, այստենց գեղեցիկ լուքով թելմանն է։ Հերիք չի գնացել է իր հանգստանալու, հիմա էլ տենց։ Հումորն է չանիս վրա։ Երբ որ մի ազգի մեծամասնության մտքում առաջնահերթ բաներն են խաբել, գցել, գլուխ կովալ, մոշտ չաշխատել, բայց փող աշխատել, պրոստը կրուտի տլնել, սենց ամեն քայլակպողի սենց կրուտի տներ, էղաց բանը խապել, վրցնել, ուզենել մեկի կարգին սարքել, ու այդ ազգի մոտ ուզում եք ինչ-որ հաջողություններ գրանցվեն, ու դրանից հետո այդ ամեն ինչի համար մարդիկ որպես էլի հերթական կրուտիտ նստում իրանց պրոբլեմների, իրանց թերությունների, իրանց ընտանեկան խնդիրների, իրանց սխալ, երեխաների սխալ դաշտ իրակության մեջ, մեղադրում են երկրի ղեկավարներին, կամ հիմնարկի ղեկավարներին, կամ ցանկացած ինչ-որ մի ղեկավարության։ Շաբաթը հանգստանում եք, իսկ մենք 9:30-ից աշխատում ենք շաբաթով, որ երեք նամակ Բելայից հեռուստանովելը լինի համար առաջինը բոլոր հաղորդումների մեջ, ոչ միայն սերիալների։ Այսօր համար առաջին ռեյտինգով և արդեն 4 ամիս է, 3 նամակ Բելայից հեռուստանովելն է, բոլոր տեսակի հաղորդումներից, և լրատվական, և հումորային, և սերիալային, մենք աշխատում ենք ձեզ համար, ես գիտեմ, որ դուք մեզ բոլորիս սիրում եք, մենք ձեզ ենք շատ սիրում։ Պատրաստ, Սաշ, նստում ես, Սաշ, ասա կյանքս, իսկ եթե խաբեք ես կողմը, հա՞։
Boss? Ուր Armani, Polo, ես էլ boss. Վերջացրել եմ նկարահանումներս ու տաքսի եմ պանչել եւ ցնցված եմ ուղակի տարիֆի վրա։ Չգիտեմ ինչ ասեմ։ Մի ամբողջ ամսվա աշխատավարձ։ Դե ինչ ընկերներ ջան, հիմա նայեք ձեր շատ սիրելի կալորին ջուր խմելուց ոնց եմ գյուլում։ Ասեք գյուլեմ թե չէ։ Ասեք բարդի որ ասելու են չէ։ Յոթե։ Գյուլը։ Ես էլ մեր շատ սիրելի Լարիսը, մեր սիրուն անձնակազմը։ Երեկ էր բարդի վրա։ Գյուլում եմ։ Գյուլի։ Ժորժան ասեք գյուլեմ թե չէ։ Ես ուզում եմ հասկանալ ո՞նց է դրանամությունը։ Խնդրում եմ էլի մի հատ ինձ ու խնդրում եմ մի հատ իրան։ Էս չա։ Ո՞նց է սենց լինում։ Էսի արդեն որիերով դեպ։ Ուր հասա կարոջան։ Առաջին սյոմիշնի օրից ինչև էսօր ո՞նց կամ սա նկարչում մատնա խարը կամ էլ նկարչում մատը խարը չէ, մենք ենք հակտվում գալիս։ Ես չգիտեմ։ Ես ասում եմ սա առողջացած այն բան ասում եք։ Ինչ որ մի կարող ուշացել է նկարահանումից, եկել է քսվում է։ Հերիք չի ուշացել, մի հատ էլ քսվում է։ Պահ քսում են։ Քսվածնում են։ Օմոթա։ Դու որտեղ էիր ապրում։ Չես խոսում։ Գալես քո երկնա։ Որտե՞ղ։ Հերջ։ Սիրելի հետևորդներ, նորից բարի օր, քանի որ այս հարցի շուրջ ահավոր շատ են ինձ նամակներ գրում նկատողության տեսքով, իրենց թվում է, որ օրինակ ես չեմ նկատել, որ ազգանունս Իանով է գրված, նաև ներքևի հատվածում ոչ է գրված է Հարությունյան կամ Հարությունյան, այլ Արուտինյան։ Շատերին թվում է, որ ես շփոթվել եմ եւ ազգանունս Հարությունյանի փոխարեն գրել եմ Արուտինյան, բայց ոչ։ Ես դե իրականում գիտեք Հարությունյան եմ, Իանով եմ գրել, որովհետեւ այդպես եմ ցանկացել եւ դա էլ է նորմալ, պարտադիր չի Յան գրվի, իսկ ներքևում գրված Արուտինյանը դա իմ երկրորդ ազգանունն է քաղաքացիությանս, то есть ես վրաստանի քաղաքացի եմ, վրաստանի պասպորտով, Վրաստանում ես ոչ թե Հարությունյան եմ, այլ Արուտինյանի, որովհետև այդ մարդիկ այդպես են յուրաքանչյուր ազգանուն փոխում են վրացերեն։